Սիրելիներ, սիրելի հայրենակիցներ, կցանկանամ ձեզ հետ կիսվել եւս մեկ տեսանյութով, օրինակ, երբ որ կրունկները այսպես ճաքում են, ինչ կարելի է անել, որն է պարզ միջոցը պարզապես այսպիսի ճաքերից ազատվելու։ Նախ ձեզ կներկայացնեմ պատճառը, թե ինչու է ճաքում այսպես ոտքերը, իսկ այնուհետև բուժումը։ Այսպիսով, երբեմն մենք նկատում ենք, որ կրունկների մաշկը բավականին չոր ու կոշտացած է, որին սկզբում այնքան էլ մեծ ուշադրություն չենք դարձնում, բայց շատ իզուր։ Եթե չենք դարձնում, ինքը վերջնականում կհասնի այսպիսի տեսքի։ Պետք է հիշել, որ առողջ կրունկը միշտ հարթ ու առանց կոշտուկների է, իսկ ճաքերի ու պշտիկների առաջացումը կարող է կապված լինել մաշկային հիվանդությունների, դերմատիտի որևէ տեսակի հետ, ինչն էլ վտանգավոր է առողջության համար։ Դրա համար, երբ որ մի փոքր թեկուզ աննշան ճաքեր են առաջանում, հարկավոր է ուշադրություն դարձնել, որպեսզի հետագայում նման վիճակի չհանգեցնի։ Տեսեք, սկզբում մաշկ ունենում է այսպիսի տեսք, ինքը փոքր ճաքեր է ունենում։ Այնուհետև նորվա ցույց տվածս նկարը, այդպես ճաքում է։ Իսկ եթե բուժում ենք, ապա ինքը կարող է փոխվել այսպիսի տեսք ունենալով։ Շարունակեմ մեկնությունը։ Ճաքերն երբեմն կարող են այսպիսի խորը վերջքեր առաջացնել, որը անհարմարություն է պատճառում մարդուն եւ խաթարում նրա բնականոն կյանքը։ Չմոռանաք։ Դրա համար ցանկացած խնդիր հենց սկզբում պետք է լուծել, որպեսզի հետո չմնա ու չպաշտանա։ Այս խնդիրը լուծելու համար նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե որն է նման բշտերի առաջացման պատճառը կամ ճաքերի առաջացման պատճառը։ Շատ հաճախ այս խնդիրն ի հայտ է գալիս վիտամինների եւ հանքային աղերի պակասի, նյութափոխանակության խանգարումների կամ էլ շաքարային դիաբետի պատճառով։ Եթե նշվածներից ոչ մեկը ձեզ չի անհանգստացնում, ապա պետք է անցնել կրունկների մաշկը խնամելու գործին։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ մի քանի տեսակներ, թե ինչպես կարելի խնամել կրունկները։ Կոշտուկներից եւ ճաքերից ազատվելու համար հիանալի միջոց են կոնտրաստային վաննաները։ Վերցնում եք 2 թաս կամ տաշտ, որոնցից մեկի մեջ լցնում եք տաք ջուր, իսկ մյուսում սառը եւ հաջորդաբար ոտքերը 15 րոպեից 20 րոպե դնում եք թասի մեջ։ Այս գործընթացը մի քանի անգամ կատարելուց հետո պետք է չորացնել ոտքերը եւ խոնավացնող կրեմ կամ գլիցերին քսել։ Ուրեմն մի հատ տաք ջուր կվերցնեք փոքրիկ թասով, մի հատ էլ պաղ ջուր կվերցնեք ու հեշտով մեկ տաք ջրի մեջ կդնեք եւ մեկ պաղ ջրի մեջ։ Իսկ հետո արդեն կքսեք կրեմ։ Ուրեմն եւս մեկ բուժման պարզ ավելի հետաքրքիր տարբերակ։ Ճաքերից խուսափելու համար կրունկները պետք է մաքրել մահացած կոշտ մաշկից եւ խոնավ պահել քսուկների կամ ստորև առաջարկվող միջոցներով։ Մինչև քնելը խառնեք մի փոքր հեղուկ օճառի տաք ջրի հետ եւ 20 րոպե ոտքերը դնել օճառաջրի մեջ, որից հետո քերիչի օգնությամբ մաքրեք կոշտացած հատվածները։ Կարելի է ջրին սոդա կամ աղ ավելացնել։ Ուրեմն որ օճառներից 72%-անոց սև օճառները չափազանց լավ են փափկացնում եւ երբ որ այն ջրի մեջ խառնեք, վրան սոդա էլ ավելացնեք, ինքը հեշտությամբ կազատի այս ճաքած մասերից կփափկացնի, իսկ հետո մշակել ավելի հեշտ կլինի։ Քերիչի օգնությամբ կքերեք չոր մասը դուրս կգա։ Եվ եթե մի քանի օր անեք, հավատացեք, որ արդյունքը սպասեցնել չի տա։ Իմ ոտքերիս կրունկներն էլ չորած է, ես ասեմ, ես տաք վաննայի մեջ մի քանի անգամ թողնելով կարողացել եմ հեշտությամբ ազատվել ապագա ավելի մեծ ճաքերից, այնպես որ միք ձեր հույսերը կորցրեք, այլ շարունակեք խնամել ձեր ճաքչքված ոտքերը։ Փափկացնելու համար կրունկներին ցիթապ յուղ քսեք, ուրեմն ձետն էլ կօգնի։ Կարող եք, որպեսզի փափկիչ ցավացնի, ձետ քսեք, մերսեք, ապա 1 ժամ հագեք բամբակյա գուլբաներ, մերսելն էլ ասեմ շատ օգտակար, որովհետև ինքը օգնում է, որպեսզի խթանվի այրան շրջանառությունը եւ վերականգնվի մեռած բջիջները։
1 ժամ հագեք բամբակյա կուլբաներ, կարող եք օգտագործել նաև այլ տարբերակ, շշի մեջ խառնեք 1 ճաշի գդալ ցիթայուղ, մի քանի կաթիլ կիտրոնի հյութ կամ նարդոսի յուղ և նույն քանակությամբ ջուր։ Ասեմ նաև կիտրոնները չափազանց օգտակար, կիտրոնի հյութը հիանալի հեռացնում է մաշկի մահացած բջիջները և արդյունքում մնում է փափուկ և հարթ մաշկը։ Հիմա բացատրեմ ինչպես անենք այն, կիտրոնի հյութը հիանալի հեռացնում է, քանի որ մարմնի մահացած բջիջները, կարող եք կիտրոնը բաժանել 2 մասի, շփեք 5 րոպե այն կրունկների, այնպես որ սեղմելու ժամանակ հյութը լցվի ճեղքերի մեջ, ուրեմն պահում եք այս ճեղքերի վրա և երբ որ արդեն սեղմեք, հյութը կլցվի այս ճաքերի մեջ և ինքը կփափկացնի և կհեռացնի մահացած բջիջները և մաշկը կդարձնի հարթ և փափուկ։ Քնելուց առաջ ոտքերին քսեք խոնավեցնող քսուկ ու քնելուց առաջ հագեք բամբակյա կուլբաներ։ Սովորություն դարձրեք խոնավեցնող քսուկ օգտագործել ամեն անգամ լողանալուց հետո և քնելուց առաջ։ Եվս մի կարևոր պատճառ, թե ինչու են ճաքում կրունկները, այս մասին եվս խոսեմ։ Կրունկների վրա ճաքերի առաջացման պատճառը մաշկի չորությունն է, իսկ ոտնաթաթը մարմնի առավել ծանրաբեռնված հատվածներն են։ Կրունկների ճաքերը վտանգավոր ու ցավոտ չեն, բացառությամբ այն դեպքերի, երբ ճաքերը շատ խորն են, և որպես կանոն նրանք դառնում են շատ ցավոտ, և մաշկը սկսում է արնահոսել։ Ուրեմն ներկայացրեցի, սիրելիներ, որ մաշկի չորությունը կարող է նաև ևս կրունկների չորության պատճառ դառնալ, դրա համար միշտ հարկավոր է օգտագործել խոնավեցնող միջոցներ, որոնք ես թվեցի։ Սիրելիներ, չմոռանամ ձեզ նշել մի կարևոր բան ևս։ Բոլոր տեսանյութերի ներքևում ես հիմնականում թողնում եմ այնպիսի տեսանյութեր, որոնք ձեզ կօգնեն ոչ թե միայն բարելավեք ձեր ֆիզիկական պահանջները, այլ նաև տեղադրում եմ այնպիսի տեսանյութեր, որոնք օգնում են, որպեսզի բավարարեք նաև հոգևոր պահանջները։ Չափազանց կարևոր տեսանյութեր եմ տեղադրում արդարությունը խախտե մեր հոգևոր, միայն հոգևոր ալիքում, որտեղ ես տեղադրում եմ չափազանց կարևոր տեսանյութեր, այնպես որ այսօր էլ տեսանյութի ներքևում ես կտեղադրեմ, որպեսզի դիտեք մի ֆիլմ, որի վերնագիրն է Անսպասելի հանդիպում։ Սա կօգնի բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ Աստված չի լսում նրանց, չի լսում իրենց աղոթքները, կամ Աստված է մեղավոր այս պատերազմների հարցում։ Սա կօգնի ձեզ հասկանալ, որ ցանկացած չարիքի հանդիպելուց առաջ Աստված միշտ մեզ ամեն ինչի մասին զգուշացնում է։ Իսկանը, սիրելիներ, ինչ կցանկանայի այսօր կիսվել ձեզ հետ, մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին։ Եվ եթե այս տեսանյութը ձեզ կօգնի, կիսվեք նաև մյուսների հետ, ովքեր ունեն ոտքերի հետ կապված նման խնդիրներ։